Կենտրոնի եթերում անցուդարձն է առաջիկա օրերին սեպտեմբերի 21-ի կարևոր իրադարձություններն են ու մամուլի թոփ հրապարակումները բարի երեկոմ։ Ադրբեջանցիները առավոտյան կրակելով են մոտեցել Ստեփանակերտի մատույցներին, խուճապես սկսվել որոշ մարդիկ կրկին մտել են նկուղներ։ Telegram մալիկները գրում են, որ ադրբեջանցիները քաղաքի շուրջ բետոնե պատնեշներ են տեղադրել, որպեսզի մարդիկ չլքեն պաշարված Ստեփանակերտը։ Իսկ Արցախի նախկին պաշտպան Բեգլարյանը գրել է, որ հաթերքում այսօր առավոտյան քաղաքացի է սպանվել։ Իսկ Եվլախում տեղի ունեցել Արցախի պատվիրակության ու Ադրբեջանի ներկայացուցիչների հանդիպումը, բանակցություններին ռուսական կողմից նաև մասնակցել է ռուս-թուրքական համատեղ մոնիտորինգի կենտրոնի ղեկավարը։ Արդյունքի մասին առաջինը տեղեկացրել է ադրբեջանական կողմը։ Բաքուն կառուցողական է գնահատել հանդիպումը, նշել, որ այն անցել է դրական մթնոլորտում։ Օրակարգում եղել են Լեռնային Ղարաբաղի բնակչության վերաինտեգրման, ենթակառուցվածքների վերականգնման հարցերը, Ադրբեջանի սահմանադրության և օրենքների հիման վրա։ Ամենուր ծխի հոտ է գալիս, հոսանք չկա, բջային կապը թույլ է, հիվանդանոցներում սարսափելի է։ Մեկնաբանելով Ստեփանակերտի լուսաբացը գրել է լրագրող Մարութ Վանյանը ու տեսանյութ հրապարակել։ Կադրերում երևում է, թե ինչպես են մարդիկ հեռախոսները լիցքավորում Կարմիր Խաչի գրասենյակից։ Սոցանցի արցախցի օգտատեր Աշոտ Գաբրիելյանը Facebook-ում հրապարակել է իր անձնագրի վերջին էջը ու գրել. «Դու իմ հովանավորը պետք է լինեիր, Հայաստան ջան»։ Շարլ Միշելը կոչ է արել համաներում հայտարարել Արցախի հայերին, նրանց համար, ովքեր ցանկանում են լքել Լեռնային Ղարաբաղը, պետք է պայմաններ ստեղծվեն անվտանգ, արժանապատիվ և կամավոր ելքի համար, ասել է նա։ Բաքվի բռնապետի հերթական հայտարարությունը Ալիևը նվաստացնում է նաև սեփական երկրի քաղաքացիներին։ Արցախի վրա հարձակման ժամանակ հայերի կողմից ոչնչացված ադրբեջանցի զինվորների հարազատներին դատարկ դագաղներ են փոխանցել իբր թաղում իրականացնելու համար։ Մարդիկ ցնցվել են, երբ տեսել են, որ դագաղի մեջ ավազով լցված տոպրակներ են եղել։ Այսպես կոչված հուղարկավորության մասնակիցները աղմուկ աղաղակով քաղաքապետին վտարել են գերեզմանոցից։ Մայդան TV-ին հրապարակել է ադրբեջանական կորուսների մասին իրենց հայթայթած տվյալները անուն ազգանուններով։ Լրատվամիջոցի տեղեկացմամբ մինչև այժմ նույնականացվել է 80 ադրբեջանցի զինծառայողի մարմին։ Պաշտպանության նախարարությունը դեռ տեղեկատվություն չի տալիս կորուսների մասին։ Ադրբեջանի զինված ուժերի կորպուսի հրամանատարը, որի ենթականները մեղավոր են ռուս խաղապահների մահվան մեջ, հեռացվել է աշխատանքից, իսկ ռուսներին սպանելու համար կասկածվողները ձերբակալվել են։ Անկախության օրն այս տարի նշանավորվում է ողբերգական իրադարձություններով ու պատմական կորուստով։ 32 տարի առաջ այսօրը Հայաստանն անկախացավ լուսավոր ապագայի հույսով և հավատով։ Այսօր, սակայն, պատկերը այլ է, մնում է թերթել պատմության էջն ու տեսնել, ինչպես է դա տեղի ունեցել։ Իսկ Երաբլուրում վիճակը լարված էր առավոտից, գիշերվանի զինվորական պանթեոնում հերթապահող զոհված զինծառայողների ծնողները ԿՊ պատգամավորներ Հովիկ Աղազարյանին ու Հակոբ Ասլանյանին թույլ չեն տվել մտնել Երաբլուր։ Ծնողների ու պատգամավորների միջև տեղի ունեցել հրմշտոց ու լեզվակռիվ։ Բախում թույլ չտալու համար ոստիկանները Երաբլուրի տարածքից հեռացրել են պատգամավորներին։ Լեզվակռիվ է տեղի ունեցել նաև զոհվածների հարազատների ու ԵԿՄ վարչության նախագահի անունից ծաղկեպսակ բերած երկրապահների միջև, ավելի ուշ նրանք պատասխանել են լրագրողների հարցերին։
Ես միայն կարող եմ ասել, որ մեր բոլորի համար շատ ծանր վիճակը, այսօր շատ։ Չգիտեմ, պես բարերը արտահայտողները երկրապայի ասցեին, չգիտեմ, ոնց պատասխանելու բանը չկա դրան։ Ես մի րոպե։ Ուրեմն Սասուն Միքայելյանն էլ նույն երեք պատերազմ անցած մարդն է։ Սասուն Միքայելյանն էլ երկրապաներ այսօր երեխեք։ Մենք այսօր էլի կանգնած ենք։ Լավ, ինձ ասում են, ինչի ազգեր անում չեք կանգնած։ Բայց Ղափանի սահմանները, բա մեր Հայաստանի սահմանները, իջնենք գնանք ազգերան։ Եթե դուք տենց եք պատկերացնում, որ մենք կարող ենք մեր Հայաստանի դիրքերը թողնենք, գնանք ասկերան, լավ գնանք, ընդեղ էլ կռվենք, խնդիր չկա։ Բա մեր դիրքերը հիմա ով պայի։ Ան հազարից ավել մարդ կա հիմա դիրքերում կանգնած։ Նկարը նկարեք, 91 թվի Սասուն Միքայելյան հրամանատարը։ Սպասի։ Մեղավոր համարում եք ձեզ, որ երկիրը հասցրեցիք այս վիճակին, որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության։ Նահատակված եղբայրն այս հարցադրումն է արել Սեյրան Օհանյանին, որը առավոտյան այցելել էր Եռաբլուր զինվորական պանթյոն։ Ներկայացնում եմ էմոցիոնալ զրույցը փոքր կրճատումներով։ Այդ ամեն ինչը, որ եկավ հասավ, ես քո աչքերի մեջ նայելով ասում եմ, ու գիտես, ես սիրում եմ պարզ խոսալ, քո մեղավորությունն էլ շատ կա։ Ես դու նոր ասում ես Հայաստան իշխանափոխություն, ցավները տանեմ, ես երկիրը ֆուտբոլի գնդակ չի, ես դաշտից ես դաշտ, ես դաշտից ես դաշտ։ Իշխանություն էիք, ախպեր, ընենց պահեիք ես երկիրը, ընենց սարքեիք, որ հետո ես թուրիմացությունը չհայտնվեր, ես ժողովրդի ուղեղը չուտեր, հավայի տուֆտա-տուֆտա բաներ չասեր, ես ժողովրդն ասես մի ամիտ հետևից չեթային, այնենց անեի գերգիրը, ցավները տանեմ, որ ժողովրդը չեթային, դե այդպես մեկն ու մեկին ոնց էլ միշտ վերաբերում են, որ ասում են ախպեր Նիկոլը գա իշխանության, սա խնդում են խմծի ծաղ են տալ, ասում են լավ Նիկոլ, արա գժվել եք, արա ես ինչ եք խոսում, բայց դուք նախապայման տվեցիք այդ ամեն ինչին, որ եկավ հասավ այս օրը, հիմա ընդունում ես այսքան մարդու մեջ, որ հենց մեկը ու ձեր իշխանությունը ահա որ մեղավոր եք է ստեղծված այսօրվա պահի համար։ Նախկին իշխանությունների օրոք եղել են եւ դրական կողմեր, այդ արժեքները եղել է մեր պետականությունը, մեր համախմբվածությունը, ինքնիշխանությունը, բանակը եւ ազատագրված Արցախը եւ Հայաստանն ու Արցախը իրար հետ գործում են եղել տարածաշրջանում։ Բազմաթիվ թերություններ են եղել, չի թերություն չունի այն կառույցը, որը որ չի աշխատում։ Ես էլ եմ ունեցել թերություններ։ Իսկ Երևանում խիստ լարված իրավիճակ է։ Հաջակցություն Արցախահայերի ու վարչապետի հրաժարականի պահանջով ակցիաները շարունակվում են։ Մայրաքաղաքի փողոցներում նաև բախումներ են գրանցվում։ ԵՄ դիտորդներն ուժեղացրել են բարեկությունը հայ-ադրբեջանական սահմանին նաև Սոտքի մոտ։ Մենք վերահաստատում ենք մեր նվիրվածությունը մանդատին և իրավիճակի կարգավորմանը նպաստելուն, ասված է առաքելության գրառման մեջ։ Հիմա առաջարկում եմ միասին թերթել մամուլի էջերը։ Հրապարակը գրում է նախորդի ուշ գիշերին, երբ հազարավոր քաղաքացիներ Արցախի փրկության համար բողոքի ակցիային իրականացնում հանրապետության հրապարակում, պահանջելով Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, Փաշինյանը ԿՊ-ի իր նեղ կրուգին հավաքել է եւ ողջ գիշերը միասին են անցկացրել։ Նա թիմին տեղեկացրել է գուցե ոչ ուղիղ տեքստով, որ ոչ մի դեպքում չի հանձնելու իշխանությունը, ամեն գնով պահելու է։ Սրանով էր թերևս պայմանավորված, որ հրապարակում ոստիկանները բիրտ ուշ եւ լուսաձայնային նռնակներ էին կիրառում քաղաքացիների դեմ։ Ինքն իր ընտանիքին ուղարկել էր Սևանի ամառանոց, բնականաբար ուժեղացված սկողության ներքո։ Մյուս ընտանիքներն էլ էին դուրս եկել, բայց երբ ընդդիմությունը երկար ընդմիջում հայտարարեց, մինչև 3-երեկոյան ժամը 19-ը հանդարտվեցին, հասկանալով, որ վտանգ չի սպառնում։ Ճիշտ է, 3 ավելի մեծ ոստիկանական զորքեր էին բերվել հրապարակ, բայց կատարվածի առաջին ալիքը հանդարտվել էր եւ վստահ էին, որ ոչ մի լուրջ միջադեպ չի արձանագրվելու։
Ժողովրդում կարդում ենք, իշխող ԿՊԱ-ականները սեպտեմբերի 19-ին ստացել են հերթական զգուշացնող SMS-ները, որ պետք է զգուշ լինեն, ոչինչ չխոսել, փողոց միայնակ դուրս չգալ եւ անզգուշ հայտարարություններ չանել երկրի իրավիճակի վերաբերյալ։ Միայն մի քաղաքական մեսիջ են ստացել նրանք, այն է՝ Արցախի հարցերին Հայաստանը չի խառնվի, սակայն Հայաստանի Հանրապետության 29800 քառակուսի կիլոմետր տարածքը պետք է պահպանվի ու պետք է Հայաստանը պահպանի իր ինքնիշխանությունը։ Շատ ԿՊԱ-ական падգամավորներ, ավականիներ, պաշտոնյաներ նույն տեքստը տարբեր խմբագրումներով Երևանից սկսել են տարածել, որ Հայաստանի իշխանությունը կարմիր գիծ է։ Այնպիսի պաթոսով համեմված են արտահայտում այդ միտքը, որ թվում է հերոսություն են անում։ Իրականում ԿՊԱ-ի եւ Նիկոլ Փաշինյանի վրաց քաղաքականության հետևանքով է, որ Հայաստանն այն վիճակում է հայտնվել, որ մեր երկրի անկախությունն ու ինքնիշխանությունը սարսափելի վտանգի մեջ են, ու կառավարման տկարություն դուրսևորող իշխանությունները փորձում են փրկել մեր դարավոր երազանքի մարմնացում պետականությունը։ Ժողովուրդը գրում է. Էջմիածին քաղաքում իսկական քաոս ու բացի թողի վիճակ է տիրում։ Կին քաղաքապետ Դիանա Գասպարյանը ամուսնանալուց հետո սկսել է աշխատանքի չգալ։ Իսկ քաղաքի իշխանությունը փաստացի անցել է փոխքաղաքապետ Արսեն Պետրոսյանի ձեռքը։ Մեր աղբյուրների փոխանցման արդեն տևական ժամանակ է Դիանա Գասպարյանը ընդհանրապես քաղաքի խնդիրներով չի զբաղվում, վերջինս երեխայի է սպասում։ Դրա համար էլ իշխանությունը հանձնել է փոխքաղաքապետ Արսեն Պետրոսյանին ու ինքն անհետացել է։ Իդեպ Արսեն Պետրոսյանը ամենաակտիվ ԿՊԱ-ականներից է, որը սոցցանցերում աչքի է ընկնում ընդդիմադիրների հասցեին քննադատական հայտարարություններով, նրա կենսագրությունն ուսումնասիրելիս էլ պարզ է դառնում, որ բարձրագույն կրթություն չունի։ Քիմ Քարդաշյանը դիմել է ԱՄՆ ղեկավարությանը, նա սոցցանցում գրել է, ցավալի է, որ Արցախի ցեղասպանության հնարավորությունն ավելի է մեծացել հիմա, քաղաքացիական բնակչության դեմ Ադրբեջանի լայնածավալ հարձակումների պատճառով եւ դա ամիսներ տևած շրջափակումից եւ սովի մատնելուց հետո։ Կոչ են կանում ԱՄՆ կառավարությանն ու միջազգային հանրությանը անհապաղ միջամտել կանխելու հումանիտար աղետը։ Չեղարկվել է սեպտեմբերի 21-ին նախատեսված մեր ժամանակների հերոսը մրցանակաբաշխությունը 2019 թվականից տեղի ունեցող միջոցառումը նպատակ ունի քաջալերել եւ ոգեշնչել ստեղծարար, աշխատասեր, համար եւ ձեռներեց քաղաքացուն, որը սեփական գործով օրինակ է ծառայում բոլորին։ Snoop Dogg-ի Երևանյան համերգը հետաձգվում է, այդպես ինքը երգիչն է որոշել։ Համերգի կազմակերպիչները ներողություն են խնդրում բոլոր այն անձանցից, ովքեր տոմսեր են գնել եւ պատրաստվում էին մասնակցել համերգին։ Տոմսերի եւ համերգի նոր ժամկետների վերաբերյալ մանրամասները շուտով կներկայացվեն։ Եվ եղանակ վաղը եւ մյուս օրը տեղումներ չեն սպասվում։ Սեպտեմբերի 24-ի երեկոյան 25-ի գիշերը կարճատև անձրև կտեղա։ Սպասվում է մինչեւ 29 աստիճան տաքություն։ Այսօրվա անցուդարձն այսպիսին էր, կհանդիպենք վաղը, ցտեսություն։